Երեսուն չորս, Աղազարյան համեցեք։ Շնորհակալություն, մեծարգու պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 34-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանություն ծառայության մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկվում է անհրաժեշտ նախադրյալներ ստեղծել ոստիկանությունում 4 հենասյունային ուղություններից մեկի քրեական ոստիկանության կադրեր մասնագիտական պատրաստվածության, էական բարելավման և ծառայության գրավչության ապահովման համար։ Այս առումով նախատեսվում է ստեղծել քրեական ոստիկանության գլխավոր վարչության անմիջական ենթակայությամբ ուղղաձիգ կառավարմամբ գործող տարածքային ստորաբաժաններ, ինչպես այժմ գործում է Պարեկային ծառայությունը, որոնց կվերապահվի միայն ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտման, օպերատիվ կախարգելման և հետախուզողների հայտնաբերման նպատակով օպերատիվ հետախուզական գործունեության իրականացումը։ Հատկանշական է, որ քրեական ոստիկանության տարածքային ստորաբաժանների ձևավորումից հետո ներկայիս մարզային վարչությունները լուծարվելու են։ Տարածքային ստորաբաժանումների ձևավորման համար նախագծով առաջարկում է ունենալ բաց մրցույթ, ինչպիսի փորձ ունենք արդեն Պարեկային ծառայությունում։ Գաղափարական փոփոխության շրջանակներում նախատեսվում է իրականացնել նաև պաշտոնային անվանափոխություն, օպերլիազորից անցնելով անցում կատարելով քրեական ոստիկանի պաշտոնի։ Այս ստորաբաժանումների առավել թիրախային կրթական ծրագրի շրջանակներով օպերատիվ կերպով համալրելու համար կմշակվի և կիրականացվի քրեական ոստիկանի որակավորման մեկանգամյա նախնական կրթական ծրագիր, որին կարող են մասնակցել առնվազն բակալավրի որակավորում ունեցող քաղաքացիները և ոստիկանության գործող ծառայողները։ Դրանցից հետո նախատեսվում է համապատասխան օրենսդրական փոփոխությունների միջոցով սահմանել, որ քրեական ոստիկանությունում պաշտոնի նշանակվելու պայմաններն են լինելու Պարեկային ծառայության կոնկրետ պաշտոնում ծառայության որոշակի ստաժ ու ապագայում ներդրվելիք քրեական ոստիկանի որակավորման միջին մասնագիտական կրթական ծրագրով կրթություն ստանալը։ Այլ կերպ ասած, ոստիկանությունում ներդրվելու է բազային և շարունակական կրթության գաղափարը։ Քրեական ոստիկանի նախնական մասնագիտական կրթություն ստացած, ինչպես նաև համապատասխան վերապատրաստում անցած ծառայողները համարվելու են հավելավճարի ստացում նախատեսող ատեստավորման անցած, դրանով իսկ ապահովելով ծառայության գրավչությունը։ Ներկայումս աշխատանքներ են իրականացնում համապատասխան հաստիքների թվականակի ճշտման, ձևավորվելիք ստորաբաժանումի պատշաճ նյութատեխնիկական հագեցվածության ապահովման ուղղությամբ, նշված ստորաբաժանումի արդյունավետ գործունեության համար պայմաններ ստեղծելու նպատակով։ Բացի այդ, օպտիմալ և արդյունավետ կառավարման ապահովման նպատակով նախագծով առաջարկում է սահմանել, որ ոստիկանություն համայնքային ոստիկանության, Պարեկային ծառայության և քրեական ոստիկանության գլխավոր վարչությունների պետերի ի պաշտոնե կհանդիսանան ոստիկանության պետի տեղակալները, ըստ այդմ առանձին տեղակալի օղակ չենք ունենա։ Դեռևս այսքանը խնդրում եմ վանության տալ օրենսդրական նախաձեռնությունը։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, բայց հնարավոր է, որ սխալ հասկացա, պետք է Պարեկի փորձ ունենա, որպեսզի տեղափոխվի, որպեսզի հնարավորություն ունենա աշխատել ոստիկանը, քրեական ոստիկանությունը։ Առայժմ այս առաջի փուլում նախատեսվում է, որ նաև քաղաքացիներից ընդունելություն կազմակերպենք, բայց դրանից հետո մենք արդեն կսկսենք մեր ոնց որ շեմը կլինի Պարեկային ծառայությունը, նոր դրանից արդեն կսկսեն քրեական ոստիկանություն, համայնքային ոստիկանություն։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ հարգելի գործընկերներ, կան հարցեր, առաջարկություններ նախագծի հետ կապված, չկան, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշում ընդունվեց, պարոն Ղազարյան, շնորհակալություն։